Մարտի 26-ին տեղի է ունեցել Մեծ Բրիտանիայի կառավարության կողմից ֆինանսավորվող և Երևանում Եվրոպայի խորհրդի գրասենյակի կողմից իրականացվող զինված ուժերում մարդու իրավունքների եվրոպական չափանիշների կիրառման ամրապնդումը Հայաստանում ծրագրի ամփոփիչ խորհրդաժողովը։ 2016 թվականին մեկնարկած ծրագրի նպատակն է աջակցել հայկական զինված ուժերում մարդու իրավունքների արդյունավետ պաշտպանությանը, ինչպես նաև օժանդակել պաշտպանության նախարարության մարդու իրավունքների և բարեվարկության կենտրոնի կարողությունների զարգացմանը։ Միջոցառման ավարտին տեղի է ունեցել ծրագրի շրջանակներում վերապատրաստում անցած սպաների վկայագրերի հանձնման արարողությունը։